Ներ, ճիշտ ասած, իրավական առումով հիմնավորումները պարոն Փաշինյանի խոսքում արդեն իսկ փոխել են, այդ առումով միգուցե ես իրավական մասը մի փոքր բաց թողեմ նամանոց համանոթված դիներով ժամանակային առումով, մեզ համար ճիշտ ասած մի փոքր զարմանալի է, որ օրենսդրական նախաձեռնությունը ցուցաբերման հիմնավորումների մեջ որևիցե վերլուծություն չտեսանք, թե ինչից է ծագել ընդհանրապես այդ խնդիրը, եւ պարոն Ընտիաջանի խոսքում ես զգացի որոշակի տպավորություն, որ անպատրաստ են լինում հենց առավները, երբ որ այդ առնվազն 5 ամսվա փուլը հանձնելուց հետո ուսանողան քննություն հանձնելուց հետո նրանք մարտական հերթապահության են ընդգրկում։ Ես ուզում եմ պարզապես այս առիթ օգտագործելով փառատեմ այդ կասկածները, չգիտեմ որտեղից այդ ինֆորմացիան, այդպիսի բան գոյություն չունի, եթե զինծառայողը ուսումնական փուլ, ուսումնական գումարտակում կամ ուսումնական զորամասում անցնելուց հետո քննությունը բավարար չափով, դիտելիքների գնահատումը բավարար չափով չի լինում, նա այդ հերթապահության մեջ չի ընդգրկվում։ Սա մեկ։ Երկրորդ հարցով ես կուզեի նաև իմանալ արդյոք այս նախագծի մշակման ընթացքում որովիցե միջազգային փորձ է ուսումնասիրել, թե ոչ, որովհետև մենք ինչքան փորձեցինք ուսումնասիրել ներկայացված նախագծի հետ կապված, մենք որովհետև դեռ չկարողացանք գտնել այնպիսի հիմնավորումներ մեզ համապես ծանոթ երկրների, մեր նմանատիպ որոշակի, նմանատիպ կարգավիճակ ունեցող բանակների առումով գտնել որևիցե նախադեպ։ Այս առումով եթե կան, եւս մեկ անգամ ուսումնասիրենք այդ առումով, եթե նշվի, եւ մեկ դիտարկում, ուրեմն ինչպես պարոն Փաշյանի խոսքում նշեց, դա պաշտոնեկով սահմանված, որ պաշտոնական նախարարն է իր համանով սահմանում այդ ուսումնական փուլերի տևողությունը, եւ առնվազն 5 ամիսը պատահական ես չեմ ասում, կան որոշակի տեսակի զորքեր եւ գործառույթներ, որ մեր զինվաճառները իրականացնում են, որոնք ենթադրում են ավելի երկար ուսումնական փուլի անցկացում։ Այս առումով կարծում եմ, որ նաեւ հայտարարվել է հրապարակայնորեն, մենք հիմա քննարկում ենք ուսումնական փուլից հետո մարտական ծառայության մեջ ընդգրկված զինծառայողների ընդհանրապես ժամկետային զինվորական ծառայությունը, պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունը ավելի նվազ սահմանելու եւ մարտական հերթապահության մեջ չընդգրկված անձնակազմի պարտադիր ժամկետային ծառայությունը ավելի երկար սահմանելու վերաբերյալ նախագիծ ներկայացնելու հնարավորությունը, նպատակահարմարությունը, ելի կարծում եմ հնարավորություն կունենանք դա քննարկելու, եւ եզրափակեմ, մենք գտնում ենք, ինչպես ասացի, որ ընդհանրապես այս պահին այդ անհրաժեշտությունը չկա օրենքում փոփոխություն անելու, ես կարող եմ ներկայացնել նաեւ որոշակի վիճակագրական տվյալներ, որից պարզ երևում է, որ մեկ տարի արդեն իսկ ծառայություն ունեցած զինվորական անձնակազմի շրջանում շատ ավելի են այն դեպքերը, որոնք ցանկալի չեն բանակում, մասնավորապես մահամարի երկով դեպքերը, այդ թվում մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմի կողմից, խոսքը վերաբերում է ժամկետային զինվորական ծառայողներին, եւ շատ ավելի նվազ են 6 ամսից, այսինքն ուսումնական փուլից հետո, այդ մինչեւ 1 տարին կա ժամանակահատվածում այն դեպքերը, որոնք ունեն մահվան երկ։ Երևի այսքանը, շնորհակալություն։ Վիճակագրական տվյալները հաշվում ներկայացելու մակարդակից բայց վստահաբար ձեզ ասում եմ, ինձ երկիտակ կան նաև վիճակագրական տվյալներ, և մտադրությունը հետևյալն է, որ կանխարգելող միտում ունենա,
Եվ ասում Պարեկան ամփոփ ձեզ ինձ հարավողները անցանկալի եւ անդառնալի հետեւանքներ մենք չարձանագրենք, ինչի հետ կապված մի քանի կոնկրետ օրինակներ վերել են հաստատապես սպանության հետ կապված դժբախտ դեպքերի անվտանգության կանոնների խախտման ինքնասպանությունների ամբողջության ու անհայտ ընդ որում սա շատ նաեւ վտանգավոր մի բան եմ համարում, երբ որ ծառայության ամբողջ օրը ռոպե ծրագրավորածը, այսինքն անհայտ որ ձրագետման մենք մաղան դեպքով երկենք արձանագրում և հրապարակում, ես ուզում եմ ուղում անպայմանով են անդրադարնել ձեր կողմից մարդանշվող վիճատավերական տվյալներին և այն դավատեսությունը, որ դուք խոսքով ասեցիք, նաև փաստերով արտաբերեիք և ներկայացրեիք մեզ բոլորիս, այն որ միջազգային փորձել խոսեցիք, միջազգային փորձի այո, անդրադարձ կատարել են միջազգային փորձերը ուսումնասիրել, հաստատորապես Իսրայելի հետ կապված։ Ես պարոն ջան, շնորհակալություն հարցերի համար։ Ես իհարկե իրավունք ունեմ ձեզ հարց տալու, բայց ուզում եմ եւս մեկ անգամ շեշտել, որ ընդհանրապես չեմ գիտում ձեր այդ տպավորությունը, որ ամփորձ են զինվորները, որոնք ընդգրկում են մարտական հերթապահության մեջ, բացի դրանից, նորից եմ ասում, ուսումնական փուլի ավարտից հետո և սերժանտական անձնակազմի, որոնք հետագա նշանակում են Ջոկի Հրանոթարի պաշտոնում, և շարքային անձնակազմը անցնում է որոշակի քննական փուլ, որից հետո միայն նրանք ընդգրկվում մարտական հերթապահության մեջ։ Սա որպես առաջին հարցի պատասխան, դրա համար եմ ես հրավատես, որովհետև ինքս գիտեմ ինչ է կատարվում։ Երևի թե մի քիչ ավելի մանրամասն, քան մեր գործընկերները։ Ես նաև ի պատասխան ձեր հարցին մեջբերեմ 14-ից 19 թվականների մարտի 1-ի դրությամբ վիճակագրական տվյալները, մենք ունեցել ենք մինչև 1 տարի ծառայող 27 հոգի զոհ ժամկետային զինվորական ծառայողների շրջանում, և 1 տարուց հետո ունեցել ենք 143 հոգի զոհ 14-ից 19 թվականների մինչև մարտի 1-ը, որոնցից 32-ը ապրիլի, ուրեմն ապրիլյան 2016 թվականի ապրիլյան գործողությունների ժամանակ։ Ես պատասխանեցի բոլոր հարցերին, ներողություն եմ խնդրում։